Ստեփանակերտի թատրոնը շատ մեծ ավանդույթներ ունեցող մշակութային օջախ է եղել է մշակութային կյանքի սիրտը եւ տասնամյակներ շարունակ է բաբախել այդ սիրտը։ Ցավոք սրտի վերջին 15 տարվա ընթացքում թատրոնը սկսել է հայտնվել բարձի թողի վիճակում, անխնամ վիճակում եւ սկսել է քիչ ավերման ենթարկվել, իսկ վերջին 7-8 տարին ընդհանրապես դադարել է որևիցե գործունեություն ծավալել։ Եվ Արցախ Fest-ի միջոցով մենք մտածեցինք, որ գուցե խորհրդանշական ճանապարհով, խորհրդանշանորեն վերակենդանացնել շինությունը, վերակենդանացնել մարդկանց արվեստագետների միջամտություններով։ Այն առաջարկները, որ արվեստագետները ներկայացրել էին, բովանդակային իմաստով նույնպես վերաբերում էր այդ վերակենդանացմանը եւ միաժամանակ պատմություններին, անցյալի հետ կապված ցոլքերին, հետքերին եւ ստվերներին։ Առաջի անգամ որ մտա, ստեղ տենց ինչ-որ զգացմունքներ էր մեջս, տենց ամեն ինչ շուռ էր գալիս, նույնիսկ Նազարեթի հետ եկանք նստեցինք, ասում եմ Նազարեթ, այն բանը տեսանք, այնտեղ թոք կա կախած ու բան արեցինք, որ սկսեցինք Նազարեթի հետ կակրաս այդ բանի շուրջ խոսալ, որ երևի դա վերջի ներկայացման դեկորացիան է մնացել, քանի որ տենց բարձր է եղել, ոչ ոք չի ջանացել դա հանի բանանի, ու տենց մնացել է, հետաքրքրվեցինք, ասեցին, որ վերջի ներկայացումը 5 տարի առաջ է եղել այս թատրոնում, ու ինչեր է կատարվել էլ այս բեմին, ասենք, սպանություններ, չգիտեմ, սեր, ասենք, ինչ կրքեր են ստեղ բան եղել, հետո իջանք տակը, պատվալները, մի ունիկալ ինչ-որ բան կա, 52 թվին ինչ-որ սարքում էին, բոմբաուբեժիշյաններ են սարքել։ Հիմա այդ բոմբաուբեժիշյան պահպանված վիճակում տակն է, գնացինք իջանք այդտեղ, ու մի հատ մեծ ինչ-որ սարք է դրած հակագազի նման։ Դա օդափոխիչ սարք է, որ ասենք այդ ռադիացիան բան չգա, իրան ձեռքով էլ կարաս աշխատացնես, բանով էլ պտտացրեցինք աշխատեց, օդ համղում էլի ինչ-որ ձևով, այդ բոմբաուբեժիշյան գերմետիկ փակվող ինչ-որ տարածք է, այդ ամեն ինչը կա, դուք ինչ ապրումներ կունենաք, էլի 52 թվից մինչև այսօր, տեղ ես հայտնվում, հետո գալիս ես բեմ, հասկանում ես տեղի չէ, հետո գնում ես գրիմյորք եք, որտեղ ասենք գրած է այդ մարդկանց անունները, այդ մեծությունների, որ այդտեղ խաղացել են, այդ կյանք է եղել, ու դու զգում ես այդ կյանքը, որ ասենք ինչ-որ տեղով նա հեռաց, չգիտեմ ինչ ա եղել, ես չեմ կարող ասեմ այդ կյանքը ստեղ չկա, կա, մենք զգում էինք այդ կյանք, ու մենք ուզում էինք, ասենք ուղղակի դա ընդգծել, շեշտել, այս կապրացնիկ, սկսի ապրացնել, մարդիկ սկսեն տեսնել, ինչ-որ մարդիկ կարող է հանգանակություն տան, առաջի հերթին իմ կարծիքով պետք է նենց անել, որ այդ ջրերը չգան ու չքայքայեն, վերևից կտուր է պետք սարքել, հետո նոր մտածել առաջի հերթին, որովհետև ունիկալ բան է, շատ հետաքրքիր շենք է ոգևորիչ։
Սա իմ կյանքն է, ամբողջ կյանքն է։ Մեր ընտանիքի օջախը, իմ օջախը, իմ առաջի քայլս արել եմ թատրոնի բեմում, որովհետև ծնվել եմ Բաքու, ծնողներս ամուսնացել են Բաքու 1948 թվականին, իմ հասակում, 1 տարեկան հասակում, ծնողներս ստիպված տեղափոխվել են մյուս դերասանների հետ միտեղ, ողջ կոլեկտիվով համարյա տեղափոխվել են Ղարաբաղ։ Մենք բեմում ապրել ենք բառին բուն իմաստով։ Մեզ ապրելու տեղ չի եղել մի քանի ամիս։ Կուլիսների հետևում ռասկալդուշկա կոչեցյալ, այսպիսի մահճակալներ էինք դրել ժամանակավոր, ապրում էինք ես, տատիկս եւ իմ ծնողներս։ Երբ որ նրանք չար դեր էին կատարում, ես լացում էի, ասում էի, բայց իմ ծնողս լավն այն չի եք, դահլիճում նստած հանդիսատեսը անիծում էր բարձր ձայնով, մեզ մոտ ընդունված էր, անեցքի խոսքեր էին ասում։ Եվ ես լացելով գնում էի ծնողներիս մոտ, ասում են, ինչի են ձեզ անիծում։ Ասում եմ, դա լավ է, ոնց է լավ, պապա, ոնց է լավ, քեզ վատ բաներ են ասում։ Ասում եմ, նշանակում ես լավ եմ խաղացել իմ դերը։ Ես ամեն տարի, ամեն ամիս, գուցե ամեն շաբաթ թատրոնի մոտով անցնում եմ։ Լինում է մտնում եմ շենքը, լինում է տրամադրությունս այնքան բարդ վիճակում է լինում, այնքան հուզված եմ լինում, որ չեմ կարողանում ոտս դնեմ, թատրոնը տեսնեմ այս ավերակների մեջ, հնացած, ծերացած, փլված, ետ պատերազմից հետո, ես ուզում եմ միշտ հիշեմ այն թատրոնը, որը ես իմ մանկությունից եմ հիշում։ Դրանք մեր դերասանների շորերն են, կարծեմ։ Սա իմ շորն է։ Մեկ թվականին, երբ որ սկսվեց Արցախյան շարժումը, գնացի ծառայելու, պաշտպանելու հայրենիքը 91 թվականից։ Բայց արանքում կանչում էին, առաջի 2 տարին կանչում էին, որովհետև ներկայացումներում, որ զբաղված եմ եղել, դերս խաղացող չկար։ Շրջանների Շահումյանից փախստականներ շատ կային, ներքևում ֆոյեում, մեր շենքի ներքևը գազապաստարան կա, այնտեղ թաքստոց կար, ամենտեղ տեղավորում էինք իրենք, նույնիսկ այն գյուղերից, որտեղ հրետակոծում էին ադրբեջանցիները, այդպես ասած, այստեղ մնում էին։ Վերջին անգամ թատրոնում եղել ենք, երբ պատերազմը արդեն սկսվեց, մոտ 8 ամիս պատվալում ենք ապրել, ամբողջ թաղի ժողովուրդը, իրենց երեխաներով, թատրոնի պատվալումը, հենց պատվալումը, դա համսարսափել ելալ, շատ հուզիչ տարիները, 3 ամսական երեխա ելալ, երբ դարձավ մի տարեկան, ինձ մի տարեկան հասակում դուրս եկենք այս շենքից։ Պատկերացնում եք 7 ամիս պատվալումը 3 ամսական երեխան պահել։ Նստում էինք, սենց քնելի տեղ չլալ,
Սես նստում էինք աթոռը, ամիսները աթոռի վրա նստում էինք ցորտ ձմռանը։ Շատ հուզիչ տարիներ էր, շատ։ Երբ որ սով մարդ, որ իր տնից տեղափոխում է ուրիշ տուն ապրելու, միջև կյանքի վերջը խորթ է թվում իրան։ Մենք այստեղ ենք գիշեր ցերեկ այստեղ ենք եղել։ Առավոտ գալիս ենք 10-11-ի միջև, գիշերվա 10-12-ը մնում ենք թատրոնում, աշխատանք, ներկայացումներ եւ այլն։ Այս շենքը Ստեփանակերտի ամենագեղեցիկ շենքերից մեկն է եղել։ Կառուցվել է 52 թվականներին։